Ձեզ Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի ազգային ժողովի 7-րդ գումարի 2-րդ նիստը։ Մենք ամուր կառչած ենք մեր հողէն, Արցախի մեջ լայնածաւալ բնակարանաշինութիւն կընթանա։ Թշնամին իրականացնէ սողացող պատերազմ, այդ կոչելով խաղաղութեան օրակարգ, Վարուժան Գեղամեան։ Արցախի գանձերը, Տարածաշրջանին մեջ էկոլոգիայի սպանդիո պատերազմի մեկ այլ ձև է։ Արեւմտեան Հայաստանի նշանավոր զավակները, Դադյան ընտանիք, Սուրբ պատարագով նշած են խորանաշատ վանական համալիրի հիմնադրվելու 800-ամյակը։ Թիֆլիսի մեջ նշած են Սայաթ-Նովային նվիրված ավանդական վարդադոնը։ Արեւմտեան Հայաստանի ազգային ժողովի 7-րդ գումարի 2-րդ նիստի բացման խոսքով հանդես եկավ խորհրդարանի նախագահ Էլի Հարությունյանը, հաստատելով ներկա և բացակապատկամավորներու ցանգը, նիստին ներկա եղած են 30 պատկամավոր։ Նիստի ընթացքին ներկայացուցած են նոր պատկամավորի տեկնածություն, որը հաստատած են միացայն։ Ազգային ժողովի պատկամավորական հանձնաժողովները, մասնավորապես հանձնաժողովի նախագահները, ներկայացուցին հաշվետվություն ընթացիկ ժամանակահատվածի վերաբերյալ։ Հաջորդը ազգային ժողովի նախագահ Էլի Հարությունյանի հաշվետվությունը։ Քննարկեցին նաև ներքին կանոնակարգին մեջ նոր փոփոխություններ կատարվելու աշխատանքներուն առնչվող հարցեր։ Երկրորդ նիստի ընթացքին ելույթ ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, վարչապետ Սետ Ամելիկյանը և նախարարություններու անդամներ, ներկայացնելով նախարարներու և կառավարության կատարած աշխատանքները։ Նիստի ընթացքին շարքմ առաջարկներ կատարվեցավ սահմանադրական փոփոխություններու և այլ հարցերու վերաբերյալ։ Համաձայն Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրության 70-րդ հոդվածին, Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահի 2023 թվականի թեկտեմբերին լիազորություններու ավարտի հարցը բերված է օրակարգ։ Հարցում ուղարկած են ազգային ժողով բարձելու հնարավոր տեխնազուներու անունները։ Ազգային ժողովը ընդունած է նախագահ Արմենակ Աբրահամյանի 2023 թվականի հաջորդ խորհրդարանական ընտրություններուն իր տեխնազությունը ներկայացնելու հնարավորությունը իր ցանկության բարակային։ Այս բոլոր հարցերուն առաջիկայում մենք մանրամասն կանդրադառնանք։ 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքներու բնակարանային խնդիրը լուծելու նպատակով Արցախի տարբեր շրջաններուն մեջ կկառուցվի նոր թաղամասեր, ինչպես հայտարարած է Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը, 3000 բնակարաններ և առանձնատուներ կառուցելու աշխատանքները արդեն սկսած է, իսկ ընդհանուր ծրագիրով նախատեսված է 7000 տուն կառուցել։ Ըստ Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարի տեղակալ Արամ Կասպարյանի, ներկայիս նոր թաղամասեր կկառուցվի Իվանյանի, Հովսեփյանի, Աստղաշենի, Նորաքյուղի, Խնաձախի, Այքեստանի, Դահրավի, Գարմիր շուկայի, Մարդունիի մեջ, որոնց մեկ մասը կհանցնեն 2022 թվականի վերջը, իսկ մնացածը 2023 թվականին։ Բնակարանաշինության ծրագիրները կիրականացվի Արցախի պետական բյուջեի, Հայաստան համահայկական հիմնադրամի, բարեկորձական կազմակերպություններու և այլ ընկերություններու միջոցներով։ Ադրբեջանը անաղմուկ և մանր քայլերով գնվաճ է Սյունիքի մարզը նոր տարածքներ վերցնելով փաստացի իր զինյալ ուժերու վերահսկողության տակ։ Այս մասին Telegram-ի ալիքին գրած է բաթմական գիտություներու տեխնաձու թուրքագետ Վարուժան Գեղամեանը։ Անմասնավորապես նշած է, զուգահեռ այնտեղ կկատարվի ամրաշինական աշխատանքներ, հիմք ստեղծելով հաջորդական հարձակումներու համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ամենօրյա ընթացքով անթակույց կերպով կխոսին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հանդեպ իրենց հավակնություններու մասին, հետապնդելով վերացնել հայկական պետականությունը։ Այս փաստացի պատերազմական գործողություններուն ի պատասխան Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը դիմաց է միջազգային հանրություն քոյություն չունեցող կողմին, որպեսի գնահատական դան Ադրբեջանի թշնամական գործողություններուն և գրգին խոսին զորքերու հայելային հեծքաշու անհեթեթության մասին, որու պատճառով մենք արդեն գործընծուցած ենք նոր բնակավայրեր 2020 թվականի նոյեմբերեն ետք։ Վարասկոմի եկեղեցին կգտնվի Արցախի Հանրապետության Քաշաթաղի շրջանին Մերիկ և Ուսչի քյուղերուն միջև Աղավնակետի ցախ կողմը։ Վարասկոմի եկեղեցին երկխորան կմփետավոր խաչաձև եզակի հորինվածքով ուշագրավ և արժեքավոր եկեղեցի է։ Վարասկոմի եկեղեցու առաջին նկարագրությունը եղած է 1982 թվականին։ Հայտնի է, որ խաչաձև կմփետավոր հորինվածքը հայ ճարտարապետության մեջ տարածված է հատկապես վաղ միջնադարին։ Եզակի այս տաճարը կառուցված է գոփաձո և սրբադաշքարերով։ Եկեղեցին չէ դուժած Արցախյան երկու պատերազմներու ժամանակ, սակայն 2020 թվականի 44-օրյա պատերազմեն ետք եկեղեցին անցած է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Միջակետքի բնապահպանական շարժում կազմակերպությունը քրավոր հայտարարություն տարածած է Արեւմտեան Հայաստանի տարածքին անդարահադումներու և բնության թալանի վերաբերյալ։ Հայտարարության մեջ հեշտված է, որ բնության նկատմամբ իրականացվող շահույթ հետապնդող քաղաքականությունը լուրջ հետևանքներ կունենա ողջ երկրաքունցի համար։
Հայդարարության մեջ, որտեղ ուշադրության հրավիրած են տարածաշրջանին մեջ անդարներ ոչնչացնելու և անդարային հրթեղներու վրա, նշված է, որ պատերազմները նույնպես էկոլոգիայի ոչնչացվելու պատճառ կթարնան կենդանական աշխարհին։ Արեւմտեան Հայաստանի համագործակցի լալով վերոնշյալ գազմագերբության հայդարարության մեկ անգամ եւս կհանդիսանա խիստ քննադատությամբ իր սեփական տարածքներուն մեջ բնության եւ էկոլոգիայի թեմ կատարվող ցանկացած ոդնցուկության հանդեպ։ Արեւմտեան Հայաստանի բնույթի ոչնչացումը հարցագում է բնիգասկի գենետիկական ռեսուրսներու վրա, որպես մտավոր սեփականության եւ գենետիկական ռեսուրսներու ավանդական քիրելիքներու եւ մշակութային բազմազանության միջկառավարական կոմիտեի անդամ Արեւմտեան Հայաստանը գոչ կուղե միջազգային հանրության Տադաբարդել իր տարածքին մեջ բոլոր նման չարաշահումները։ Դադյան ընտանիքը տարբեր ոլորտներուն մեջ ներդրում ունեցած հայկական ընտանիքներեն մեկն է։ Պետրոս Պեյանունով հայմը Արեւմտեան Հայաստանի երզնգայի Կամարակապ Քյուղեն 1650 թվականին քաղտած է Կոստանդուբոլիստ և զբաղված է ոսկերչությամբ։ Ընտանիքի տարբեր անդամները զբաղեցուցած են տարբեր պաշտոններ, Դադյանները զբաղեցուցած են գլխավոր վարորդակորձի պաշտոնը։ Մահմուդ II-ի հրամանով ընտանիքը ազատված է բոլոր տեսակի հարգերեն։ Սուլտանը ընտանիքին նվիրած է հսկայական հողագդորներ, որոնց վրա Հովանես Բեյը կառուցած է վարորդի քորձարան, քանի մը եկեղեցիներ և դպրոց։ Ընտանիքի հայտնի անդամներն են Արթին Դադյան Փաշան, Արթին Փաշանը զբաղեցուցած է կարևոր պաշտոններ դիվանագիտության ոլորտին մեջ, աշխատած է արդաքին քորձերու նախարարության մեջ, գայստրությունը ներկայացուցած է Եվրոպայի մեջ, մահացած է 1901 թվականին Դադյաններու մեծ քերտաստանի մեկ մասը գտնակվի Եվրոպայի և Ամերիկայի մեջ։ Խորանաշատ վանական համալիրի մեջ հիմնադրվելու 800-ամյա գյառիթով 5-ամյա ընդմիջում են ետք և իսկոպոսական սուրբ պատարագ մատուցված է շուրջ 5 տարի առաջ, երբ խորանաշատի մեջ առաջին անգամ 100-ամյակները ետք սուրբ պատարագ մատուցված է մայիսի 28-ին, այն գրգին հնչած է, առիթը հիմնադրվելու 800-ամյակն է։ Խորանաշատի մեջ ադրբեջանական թիրքերեն մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա Փակրատ եպիսկոպոս Քալեստյանը սուրբ պատարագ մատուցած է գսվի հաղորդակրության մեջ։ Պատարագին հաջորդած է Անդաստանի արարողությունը աշխարհի 4 կողմերու օրհնության գարքը։ Մայիսի 29-ին Թիբլիսի մեջ նշած են Վարդադոնը, ամենդարի մայիսի վերջին գիրագին Թիբլիսի մեջ կնշվի որպես Սայաթ-Նովայի հիշադակի օր։ Վիրահայերը ավելի քան մեկ տարի առաջ հաստատված կարգի համաձայն Հովանես Թումանյանի դունեն երթով հասած են Աշուղի հուշագոթողի մոտ, վարդեր խոնարած աբաշարժված են Սուրբ Գևորգ առաջնորդան նիստ եկեղեցի և հարքանքի դուրկ մատուցած են մեծն Աշուղի հիշադակին։ Վարդադոնը առաջին անգամ նշված է 1914-ին Հովանես Թումանյանի և քեղանկարիչ Գևորգ Բաշինջաղյանի նախաձեռնությամբ, այնուհետև այն դարձած է ավանդական։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սարովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։